եթե Հայաստանի Հանրապետության ղեկավարը լիներ Ալիևը, ես կարծում եմ, որ այս անցած 7 տարվա մեջ ինքը այդքան վնաս չէր տա հայ ժողովրդին, ինչքան տվել է Նիկոլը։ Ուղղակի չէր տա։ Նիկոլը, կրկնում եմ, ռուսերեն այդ բառը իրոք լավն է, էլի, վրագ народа։ Ինքը պետության թշնամի է։ Ինքը մարդ է, ով քանդում է ամեն ինչը, քանդում է հանուն փողի եւ հանուն պաշտոնի։ Էլի Աշոտիկով, Մաշոտիկով, սաղով միացան, բա տեսեք ինչ են կանխել, ինչ եք կանխել, ինչ եք կանխել։ Ինչ որ ապուշ խոսակցություններ եք դրել, որոնց իսկության վրա ես անձնապես շատ կասկածում եմ։ Ինչ որ թղթեր եք դրել։ Հələ ընդդիմադիրների մեջ էլ մարդիկ կան, ինչ որ այդ թղթերը տեսել են, նախարարի պաշտոնները, բան, նեղվել։